Տավուշի մարզի միշար քամանքների բնակիչներ փակել են Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Գիրանց ոսկեպար հատվածը իրենց բողոքն արտահայտելով սահմանի որոշ հատվածներում սահմանազատման շուրջ պայմանավորվածության դեմ։ Փոխվարչապետ Մայր Գրիգորյանը չի մեկնի Տավուշի մարզ բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիների հետ հանդիպելու համար, հայտնում են փոխվարչապետի աշխատակազմից նշելով, ի սկզբանե պայմանավորվածություն է եղել, որ հանդիպումը կայանալու է կառավարության շենքում։ Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցու մոտ իրավիճակը լարվել է, բնակիչները պնդել են, որ հայկական կողմն ականաձերծում է իրականացնում և պահանջել են դադարեցնել աշխատանքները։ Տարածքում նաև ոստիկանական ուժեր են կենտրոնացված։ Մարտական եղբայրություն ՀԿ-ի 7 անդամ է ձերբակալվել Տավուշի մարզում միջպետական ավտոճանապարհը փակելու ընթացքում առերևույթ խուլիգանական արարքների կատարման մեջ մասնակցության կասկածանքով, հաղորդում է քնչական կոմիտեն։ Վարչապետ Փաշինյանի որոշմամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովին կից աշխատանքային խումբ է ստեղծվել գեոդեզիստների, քարտեզագիրների, Տավուշի մարզի միշար բնակավայրերի վարչական ղեկավարների ներգրավմամբ։ ՆԱՏՕ-ն ողջունում է Ալմաաթայի հռչակագրի հիման վրա սահմանազատման վերաբերյալ Ադրբեջանի և Հայաստանի համաձայնությունը։ Գլխավոր սկզբունքը երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչումն է։ Հարավային Կովկասում Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը ժամանել է Երևան, այսօր նրան ընդունել է ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Հայաստանում Ֆրանսիայի արտակարգև լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինին և Ֆրանսիայի Սենատի պատվիրակությունն այցելել են Գորիս և ծանոթացել Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելության կողմից իրականացվող աշխատանքներին։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանն այսօր որպես ՎԿ հարցաքննվել է հակակոռուպցիոն դատարանում քիմիկների զորամասի գործով։ Օնիկ Գասպարյանն է միջնորդել, որպեսզի նիստը փակ ընթանա։ Շիրակի մարզպետն այսօր աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել մարզի համայնքների ղեկավարների և աշխատակազմի ոլորտային պատասխանատուների մասնակցությամբ, քննարկել 2024-ի սուբվենցիոն ծրագրերը, դրանց ընթացքն ու խնդիրները։